fait 5 ans, mais il faudrait ça. Ողջամիտ չէ, որ տեղանապետին էլ ասացի, բայց գիտեք Հայաստանում հիմա մի իրավիճակը, որ դուք որպես լրագրող տեղեկատվության ազատության մասին, զանգվածային լրատվության մասին օրենքները պետք է մոռանալ։ Մենք որպես քաղաքացի 1000 մի տեսակ օրենք պետք է մոռանալ, որպես ազգային ժողովի պատգամավոր արժեք կանոնակարգ օրենքն ենք մոռացել, որովհետև Հայաստանում օրենք չկա, Հայաստանում կա Նիկոլ Փաշինյան և Նիկոլ Փաշինյանի անձնական վրեժխնդրությունը ամեն քայլափոխի արտահայտում է քաղաքացիների վրա ոստիկաններին քսի տալով։ Տարուշացիների հորդորը կարծես այսպես է, գտել է իր հասցեատերերին, տեսնում ենք շղթայական գործողություններ գրեթե ողջ մարզերում, այս առումով ինչ կարող եք ասել։ Որովհետև վերջապես ցավալիորեն, բայց վերջապես Հայաստանում մեր հայրենակիցը սկսեց հասկանալ, Տավուշի խնդիր չկա առանձին, Արցախի խնդիր չկա առանձին, Արցախը դարպասներ, անվտանգություն էր Հայաստանի Հանրապետության։ Հիմա Տավուշն է, հասկանում է Երևանցին, հասկանում է Արարատցին, Սյունեցին, որ այս քայլերով այս իշխանությունը վտանգը բերելու է իր դուռը։ Հիմա դրա համար բոլորը, ամեն քայլափոխի բոլորը բողոք գործողությամբ այդ իրենց անհանգստությունն են արտահայտում։ Իրանցում ևս այսօր պիտի իրականացվեր ականազարծման աշխատանքներ, բնակիչները վաղ առավոտից ճանապարհը փակել էին, որ թույլ չտային, բայց մտահոգություններ կան, որ այնուամենայնիվ խումբը տեղ հասել է։ Ես աշտոնապես ասում եմ, այն ինչ որ կատարվում է անօրինական է։ Էդվարդ Ասերյան, Սուրեն Պապիկյան, Արմեն Գրիգորյան, Արարատ Միրզոյան, Մհեր Գրիգորյան, բոլորը այսօր կատարում են անօրինական գործողություններ։ Սահմանի մասին, պետական սահմանի մասին օրենքը ոտկարում են, դեռ համաձայնություն չստորագրած, սկսում են արդեն սահմանազատում իրականացնել։ Դա անօրինական է և վաղը երբ որ պատասխանատվության ենթարկե, այլևս լացուկոտ չդնեն, որ շեֆը Նիկոլներ Նիկոլի ասածն անում։ Իրենք պարտավոր են օրենքը կատարել։ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը պարտավոր է Հայաստանի Հանրապետության սահման պահել, ոչ թե Նիկոլի ոտերի տակ մնալ։